Հայաստանն Ադրբեջանից ստացել է խաղաղության պայմանագրի վերաբերյալ հերթական առաջարկները, ճեպազրույցում նշել է Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը։ Արմեն Գրիգորյանը հիշեցրել է, վերջին անգամ Հայաստանը խաղաղության պայմանագրի իր տարբերակը Ադրբեջանին ուղարկել էր այս տարվա հունվարի 4-ին։ Լրագրողները հետաքրքրվեցին, արդյոք Ադրբեջանի առաջարկներում շարունակվում է հետընթաց արձանագրվել։ Որոշ հետընթացներ, որոնց մասին ես կարծում եմ, արդորս նախարարը խոսել է եւ դեռևս ներկա են, բայց նաեւ կա հնարավորություն աշխատելու։ Ես ուզում եմ նաև մենք դիտարկենք այս գործընթաց, այս խաղաղության պայմանագրի բանակցությունները գործընթաց, ակնկալելով, որ երբեմն կարող է առաջընթացներ, երբեմն կարող է հետընթացներ, բայց մենք շարունակում ենք հավատարի մնալ խաղաղության օրակարգին, առաջ մղել խաղաղության օրակարգը, եւ այս առումով խաղաղության պայմանագիրը մեզ համար առաջնահերթություն է։ Արմեն Գրիգորյանը Մյունխենում Հայաստանի վարչապետի, Գերմանիայի կանցլերի եւ Ադրբեջանի նախագահի ձեռքբերված պայմանավորվածություններն է մեջբերել, ըստ որի նախատեսվում է արտգործնախարարների ու փոխվարչապետների մակարդակով հանդիպումներ, սակայն չի հստակեցրել, թե երբ են դրանք նախատեսվում եւ որտեղ։ Անդրադառնալով Ռուսաստանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովայի հայտարարությանը, թե ի տարբերություն Եվրամիության կեղծ դիտորդների, ՀԱԲԿ-ը ի վիճակի է կայունացնող դեռ խաղալ Հարավային Կովկասում, Արմեն Գրիգորյանն Ադրբեջանի ներքին հանդուն վերջին ագրեսիանը հիշեցրել։ Եվրամիության դիտորդական առաքելությունը այդտեղ հասանելիություն չունի եւ միայն Ռուսաստան այդտեղ հասարնելություն ունի եւ Ռուսաստան ներկա է այնտեղ եւ Ռուսաստանը չի կարողացել կանխել միջադեպը, այսինքն ես համոզված եմ, որ իրականությունը այլ է։ Այս համատեքստում Գրիգորյանն անդրադարձել է փաստին, որ ներքին հանդի հատվածում Ռուսաստանի Դաշնության սահմանապահները խոչընդոտում են Եվրամիության դիտորդների մուտքը։ Այո, այդ խնդիրը կա եւ մենք հասցեագրելու ենք այդ խնդիրը։ Մենք տեղյակ ենք այդ խնդրի մասին եւ փորձելու ենք հասցեագրել այդ խնդիրը։ Արդյոք Ալիև Փաշինյան վերջին հանդիպումից հետո օրակարգ է բերվել զորքերի հայելային հետքաշման հարցը, որը մինչեւ այդ Բաքուն կտրականապես մերժել էր։ Գրիգորյանը նշել է, հարցը շարունակում է մնալ օրակարգում եւ փորձելու են Ադրբեջանի հետ հասնել համաձայնության։ Մի հարց է, որտեղ անհրաժեշտ է, որ երկու կողմերն էլ համաձայնության գան այս հարցում։ Կշարունակենք քննարկել, տեսնենք ինչպեսի լուծումներ են գտնում, բայց մենք միանշանակ համոզված ենք, որ զորքերի հայելային հետ քաշումը, նույնիսկ միջատեպերը թույլ չտալու լավագույն գործիքներից մեկն է, այսինքն որոշակի կիլոմետր հեռավորության վրա, եթե դասավորվեն զինված ուժերը եւ սահմանապահ զորքերը տեղակայվեն ամբողջ սահմանի երկայնքով, բնականաբար դա կայունության գործոն կլինի։ Քարտեզների համաձայնեցման խնդրին անդրադառնալով Գրիգորյանը շեշտել է Հայաստանի դիրքորոշումը, որ գործընթացը պետք է կայանա Ալմաթայի հռչակագրի եւ խորհրդային վերջին տարիների քարտեզների վրա, լեգիտիմ է։ Խոսելով Ադրբեջանի ձեռքբերած սպառազինության մասին, անվտանգության խորհրդի քարտուղարը ընդգծել է. Բոլորին հայտնի է, որ սպառազինությունը տարածաշրջանը կայունացնելու համար չէ, եւ այս հարցը Հայաստանը բազմիցս է բարձրաձայնել։ Մենք առաջարկություն ենք ունեցել, որպեսզի սպառազինության վերահսկման մեխանիզմները ունենանք, որովհետեւ կարծում ենք, որ սպառազինության վերահսկումը կարող է տարածաշրջանում կայունության եւ երկարատև խաղաղության հաստատման գործընթաց լինել, եւ մենք շարժում ենք այս օրակարգով։ Հայաստանը դիվերսիֆիկացնում է իր անվտանգությունը եւ արտաքին քաղաքականությունը ու դա կատարում է ամբողջովին բաց միջոցառումների, քաղաքական մեսիջների ու գործողությունների միջոցով, նշել է անվտանգության խորհրդի քարտուղարը եւ հավելել. դիվերսիֆիկացիան ներառում է ոչ միայն արևմուտքը, այլև Հնդկաստանն ու այլ երկրներ։ Լիլի Դանելյան, Լուրեր։